ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ ես ճիշտ եի։ Այսինքն։ Այսինքն, երկրորդ հաղին նույնպես մաշան չի լինելու։ Ես եմ վարելու։ Ափսոս, շատ ափսոս, ցավում եմ, բայց դա ինչ արած։ Ողջույն, սիրելի հերոստատիտող։ Ողջույն, սիրելի հերոստատիտող։ Երկիր մեդիայի եթերում Բանդերի գործի հերոստախաղն է։ Այս խաղը ձեզ համար կվարեն Նավապետ Սաշան։ Եվ իհարկե գլխավոր ծովահենը։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ մեր սիրելի հեռուստադիտողին, որ դուք դիտում եք Երկիր Մեդիայի եթերով հեռարձակվող Գանձերի կղզի հեռուստախաղի 2008 թվականի ձմեռային մրցարշավի երկրորդ ինչը ծովահենը։ Փուլը։ Ոչ, սա առաջի փուլն է, բայց երկրորդ մրցությունը։ Բա ներկայացում եմ մասնակիցներին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Իսկ տրամադրությունը։ Շատ լավ։ Կներկայանաք։ Ես թիմի նավապետ Աստղիկն եմ։ Իմ կողքին նստած է Դավիթը, Սոնան և Տիգրանը։ Մենք ներկայացնում ենք Աջափնյակ համայնքի Միսակ Մեծարենցի անվան համար 146 միջնակարգ դպրոցը։ Մեր նավի անունը Բինկյան է։ Բինկյանը Միսակ Մեծարենցի ծննդավայրն է և գտնվում է Խարբերդի գավառում։ Այսպես է գրել Եգիշե Չարենցը հայ բանաստեղծ Միսակ Մեծարենցի մասին և կներկայացնի դա Սոնան։ Խնդրեմ, Սոնա։ Աշխարհից հեռու մի գյուղում երեկնյա մի սրինք կտրած, արև է երգել ու գարուն այս հիվան հանճարեղ պատանին։ Ծապ։ Ծապահարություններ։ Եվ ինչքան ես գիտեմ, դուք նաև նշանաբան ունեք այդպես։ Այո, աստղեր շատ կան երկնքում, իսկ մանուկներ երկրի վրա։ Երբ միացավ աստղու մանուկ, դարձավ մի խումբ աստղամանուկ։ Ահա։ Ես մի հարց կարելի՞ է ձեզ, աստղամանուկը և Բինկյանը իրարից ինչով են տարբերվում։ Որովհետև Բինկյանը մեր նավի անունն է, իսկ աստղամանուկը մեր թիմը։ Ահա, շատ հետաքրքիր է։ Նրանք եկել են մեզ մոտ Բինկյան նավով, իսկ թիմի անունն է աստղամանուկ։ Ծովային, եւ ես տեսնում եմ այնտեղ Աստղիկի ձեռքին, ինչ հետաքրքիր է, աստղամանուկ թիմի ավակի, այսինքն նավապետի անունը հենց Աստղիկ է, խնդրեմ։ Աստղամանուկի կողմից որպես ձեզ հուշանվեր։ Շատ դա ինչ է ներողություն։ Օրացույց։ Օրացույց, մի տեսնեմ։ Մի տեսեք։ Աստղամանուկ, շատ հետաքրքիր օրացույց է, անչափ շնորհակալ եմ ես իհարկե աստղամանուկ թիմից և իհարկե Բինկյան նավի անձնակազմից, շնորհակալություն։ Ես թիմի նավապետ Էդգարն եմ, իսկ իմ կողքին նստած է Էդիկը, Սիլվան և Մուշեղը։ Շատ ուրախ եմ, ինչպես է կոչվում ձեր նավը։ Կիլիկյան։ Իսկ դուք անձնակազմի անուն չունեք, ինչպես Բինկյանը։ Ոչ, չունենք, մեր անձնակազմի անունը նույնպես Կիլիկյա է։ Ներկայացնեք որ դպրոցը։ Վաղար Վաղարշանյան անվան համար 80 դպրոցը։ Որ համայնքի։ Կենտրոն համայնքի։ Ահա, ինչ որ ասելիք ունեք էլի։ Ունենք թե շնորհակալություն նաև Լեսի հիմնադրամին, որը վերանորոգում է մեր դպրոցը և մենք սեպտեմբեր ամսվանից կարող ենք այցելել մեր նորաբաց և վերանորոգված դպրոցը։ Ահա, շնորհակալություն, և ես տեղակեմ, որ նորից ինչ-որ ասելիք ունեք, այո, ձեր անձնակազմից խնդրեմ։ Եվ մի Էդիկը ցանկանում է ասմունք էլ։ Խնդրեմ։ Էլի գարուն կգա, կբացվի վարդը, սիրեկանն էլի յարին կմնա, կփոխվին տարիքը, կփոխվի մարդը, բլբուլի երգն էլի սարին կմնա, ուրիշ բլբուլ կգա, կմտնի բաղը, ուրիշ աշուխ կասե աշխարի խաղը, ինչ որ ես չեմ ասել, նա կասե վաղը, օրերը ծուխ կլին, տարին կմնա, հազար վարդ կբացվի աշխարի մեջը, հազար աչ կթացվի աշխարի մեջը, հազար սիրտ կխոցվի աշխարի մեջը, էշխդ կրակ կլի, արին կմնա, սիրած սրտի համար կհալվի խունկը, կբացվի Շուշանը, վարդերի տունկը, գոզալը լաց կլի, կնկնի արցունքը, գերեզմանիս մարմար քարին կմնա։ Շնորհակալություն, բրավո, ծափահարություններ։ Խաղից առաջ տեղի ունեցել վիճակահանություն և ըստ վիճակահանության, ով է սկսում խաղը, իհարկե Կիլիկյան նավի անձնակազմի, ինչու եք այդպես վախել, համարձակ մոտեցեք։ Ծափահարությունները ուր են։ Երկու։ Ինչ են սիրում անել շատ ձկներ
քնելուց առաջ. Ա. Ուտել. Բ. Լողալ. Գ. Հորանջել. 15 վայրկյան ժամանակ. Ժամանակը մոտեցավ ավարտին, մենք լսում ենք ձեր պատասխանը, խնդրեմ։ Ուտել։ Դուք կարծում եք, որ շատ ձկներ քնելուց առաջ սիրում են ուտել։ Այսինքն մի լավ ուտում են, հետո նոր քնում, հա՞։ Ճիշտ պատասխանը, մենք գտել ենք մի շատ հետաքրքիր գրքից, որը կոչվում է Զարմանահրաշ բնաշխար։ Եվ այդ գրքի մեջ գրված է, որ շատ ձկներ քնելուց առաջ սիրում են հորանջել։ Հա՞։ Ինչ արած, դուք սխալվեցիք, ստիպված կլինեք բաց թողնել մեկ քայլ։ Խնդրեմ, գրավեք ձեր տեղը, խաղը շարունակում ենք իհարկե։ Բինկյան նավի անձնակազմի հետ, որը կոչվում է Աստղամանուկ, համեցեք։ Խառնեք, խնդրեմ, զառը։ 1 2 3 4 5 Նշեք Շերխան Վագրի շնագայլ ընկերոջ անունը. Ա. Ակելա. Բ. Բալու. Գ. Տաբակի. 15 վայրկյան ժամանակ. Պետք է պարզապես մուլտֆիլմ դիտել, դա մուլտֆիլմից է։ Իսկ դու մուլտֆիլմ չես դիտում։ Հա, դե ժամանակը սպառվել է, խնդրում։ Դա Շերխան Վագրի ընկերոջ անունը Տաբակի էր։ Այո, ճիշտ է, կատարվում է։ Բարո շարունակում ենք ձեզ հետ, քանի որ Կիլիկյան նավի անձնակազմը բաց է թողնում մեկ քայլ։ Խնդրեմ, ով է նավակի մոտ, ով է ղեկի մոտ։ 2 1 2 Դուք այս պահին գտնվում եք մի կղզու վրա, որը կոչվում է երաշտական կղզի։ Երաշտությունը ավարտվեց, ժամանակը նույնպես։ Ես պատասխանեմ։ Խնդրեմ։ Բեթովեն։ Ոչ։ Ոչ, ոչ, ոչ էլ Շոպենը։ Էլ ինչ գիտեք։ Այն կարծես այնտեղ ճիշտ ասեցին, մոտեցեք։ Ձեր կարծիքով ով է։ Ճիշտ պատասխանն է Չայկովսկի։ Բրավո, սա բարություն է։ Վիկյան նավի անձնակազմ, այսինքն Աստղամանուկը սխալ պատասխանեց, գրավում էի տեղը և բաց է թողնում մեկ այլ։ Խաղը շարունակում ենք Կիլիկյան նավի անձնակազմի հետ, որ ներկայացում է թիվ 80 միջնակարգ դպրոցը։ Ծափահարություն էր, խառնեք։ 2 2 Տեսնելով Զվարթնոց տաճարը, Բյուզանդիայի կայսր Կոստանդին 3-րդը այն շատ հավանեց։ Եվ ինչ արեց նա դրանից հետո։ Ա. Կառուցող ճարտարապետին տարավ մայրաքաղաք Կոստանդնապոլիս։ Բ. Կազմակերպեց մեծ խնջույք։ Գ. Երկ գրեց տաճարի մասին։ 15 վայրկյան ժամանակ։ Շատ հետաքրքիր հարց է։ Ես պատասխանը գիտեմ։ Դու գիտես։ Դուք նույնպես պատասխանը գիտեք։ Խնդրեմ։ Պատասխանն է Ա, ճարտարապետին իր հետ տարավ եւ մենք գիտենք ավելին, տարավ Կոստանդնուպոլիս, մենք գիտենք ավելին, որ շատ հետաքրքիր պատահականություն այդ ժամանակ եղավ եւ ճանապարհին ճարտարապետը մահացավ։ Իսկ ինչու՞ կորանամ ես։ Դա ասեմ, կորացի։ Դա ես ասեմ, դուք իմացեք։ Գիտեք ինչու՞ մահացավ ճարտարապետը, որովհետեւ նա տարիքով մեծ էր, ծեր ճարտարապետ էր։ Բա, այո, դուք ճիշտ եք պատասխանում։ Եվ իհարկե, քանի որ Աստղամանուկը բաց է թողնում մեկ քայլ, դա նշանակում է խաղը շարունակում ենք ձեզ հետ։ Խնդրեմ։ Խառնեք։ Կրկին 2 1 2 Ուշադրություն։ Արծաթ են ու լույս են, Շուշան են, մաքուր են, Անմեղ են, անբիծ։ Ինչի մասին է Սիլվա Կապուտիկյանը գրել։ Ա. Տոնածառի լույսերի։ Բ. Ձյան փաթիլների։ Գ. Արևի շողերի։ Դու գիտեք, ժամանակ հարկավոր չի։ Բայց վայ նրան, որ դուք սխալ պատասխանեք։ Ձյան փաթիլների։ Ինչպես։ Ձյան փաթիլների։ Այսինքն նրանք արծաթ են, այո, ու լույս են, հետո Շուշան են ու մաքուր են, Անմեղ են, անբիծ են,
Այո, դա ի՞նչն է։ Ձյան փաթիլներ։ Բրավո, ծափահարություն է։ Երեք, մեկ, երկու, երեք։ Եվ այսպես ուշադրություն փորձեմ բացատրել իհարկե մեր ծովահենի անակնկալ գղզում մրցույթի կանոնները։ Նախ առաջի հերթին մրցույթին ձեզնից պետք է մասնակցի մեկը։ Ո՞վ է մասնակցելու։ Ահա Աստղիկը, խնդրեմ մոտեցեք, ծովահեն, եկեք Աստղիկի հետ այս կողմ։ Եվ այսպես Աստղիկ, քո թիմակիցները զառ են նետելու։ Առաջի զառի նետման ժամանակ ինչ թիմ որ ընկավ, աջ ձեռքը, ո՞րն է քո աջ ձեռքը։ Բարձացու, այդ աջ ձեռքը դնելու ես համապատասխանաբար կարմիր ուղակի վրա։ Եթե դենք ընկել է 3, բնականաբար դնում ես կարմիր 3-րդ ուղակի վրա։ Հետո քո թիմակիցները նորից են զառը խառնում եւ նետում։ Ինչ որ մի թիմ է ընկել, այդ ժամանակ դու աջ ոտքը, ո՞րն է աջ ոտքը, այո, դնում ես դեղին համապատասխանաբար ուղակի վրա, որից հետո նրանք նորից խառնում են զառը եւ նետում են, ընկնում է եւս մեկ թիվ։ Այդ ժամանակ դու քո ծաղ ձեռքը, ո՞րն է քո ծաղ ձեռքը, բրավո, ծաղ ձեռքը դնում ես կանաչ համապատասխանաբար ուղակի վրա, որից հետո նորից քո թիմակիցները քեզ տանջելու են, ասեմ իմանաս, քո թիմակիցները խառնում են եւ նետում են զառը, ինչ որ թիվ է ընկնում եւ այդ թիվը ինչ որ նրանք կասեն, դու քո ծաղ, այո, ո՞րն է քո ծաղ ոտքը, ճիշտ է, ծաղ ոտքը դնում ես համապատասխանաբար կապույտ ուղակի վրա, որից հետո մենք բոլորս հաշվում ենք մինչև 10-ը, եւ եթե դու 10 վայրկյան կարողացար դիմանալ, դա նշանակում է, որ դու հաղթահարում ես այս չարաճճի ծովահենը։ Եղավ։ Իդեպ ասեմ, որ եթե դու ինչ որ ձեռքը, ենթադրենք աճը կամ ծախը, եթե դրել ես, դու դնելուց հետո իրավունք ունես դա բարձացնելու մեր այս տվիստեր քարտեզի վրա։ Պարզ է։ Իսկ հիմա սկսում ենք խաղը եւ առնում ենք նետում ենք զառը։ Պոետիկ են, չէ՞։ Շատ։ 6 Այդ ձեռքը դնում ենք քարտեզի վրա։ Դուք կարող եք նույնիսկ մոտենալ այն կողմից։ Չէ, քայլել չկա։ Քայլել չկա քարտեզի վրա։ Ահա։ Ահա, շատ լավ է։ Երկրորդ անգամ նետում ենք զառիկը։ 5 Իսկ հիմա աջ ոտքը, ահա, շատ լավ է։ 1 Հիմա խնդրեմ։ Ծաղ ձեռքը դնում ես։ Ծաղ ձեռքը դնում եք կանաչ առաջի ուղակի վրա։ Դե փորձեք, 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 փորձեք։ Ինչո՞ւ է։ Այո, կարող եք, մեկ մատով կարող եք մնալ։ Ինչո՞ւ է, ես հաղթելու եմ այսօր։ Դե, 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 մի քիչ էլ զգվեք, մի քիչ էլ։ Մի քիչ էլ։ Դե, դե։ Դուրս եկեք։ Ահա, ես հաղթեցի։ Չէ, չէ, չէ։ Չի հասնում Աստղիկ։ Չէ, Աստղիկ ջան, վերկաց խնդրում եմ։ Եկեք ծափարենք մեր Աստղիկին։ Նրան ինչ է ծափարում, ի՞նչ ծափարեք, ես եմ հաղթելի, ա։ Աստղիկին եւս մեկ անգամ ծափարենք, նա չարչարվում էր, բայց ցավոք սրտի պարտվեց մեր այս չարաճճի ծովահենին։ Ինչ արած, դուք բացեք թողնում մեկ քայլ գravelով ձեր տեղը։ Խնդրեմ, իսկ այստեղ եմ հրավիրում Կիլիկյան ավի անձնակազմին։ Դե այ հիմա նետիր։ 6 1 Ինչ գույնի է զմրուխտը։ Ա. Կանաչ։ Բ. Կարմիր։ Գ. Սպիտակ։ Ժամանակ պետք չէ։ Բայց ձեզ տրամադրելու է, հա, 15 վայրկյան։ Դե լավ, ինչ, խնդրեմ, մոտեցեք։ Կանաչ։ Դու կարծում ես, որ զմրուխտը կանաչ գույնի է։ Ծովահենը ասում է բրավո։ Դա նշանակում է, որ դուք ճիշտ եք պատասխանել։ Ուրա։ Երկու։ 1 2 Սիրելի մասնակիցներ, ուրա, ծափահարություններ։ 5 1 2 3 4 5 Երբ են նշում ոսկե հարսանիքը։ Ա. Ամուսինների 25 տարվա համատեղ կյանքի կապակցությամբ։ Բ. Ամուսինների 10 տարվա համատեղ կյանքի կապակցությամբ։ Գ. Ամուսինների 50 տարվա համատեղ կյանքի, բայց գոնե թույլ դուր վերջացնեմ, կյանքի կապակցությամբ։ Լավ, ժամանակը հարկավոր չէ։ Ես չեմ պատկերացնում, որ երկու մարդ իրար այդքան երկար կարողանան ապրել։ Խնդրեմ, ձեր պատասխանը։ 50 տարվա։ Այսինքն 50 տարվա համատեղ կյանքի ընթացքում։ Ճիշտ է։ Բրավո, ծափահարություններ։ Խնդրեմ, գրավեք ձեր տեղը։
Արի երկուսով վարենք, հա? 3 4 2 6 Նշեք սարդ մարդի անունը. Ա Պիտեր Պարկեր. Բ Գարի Պոտեր. Գ Պիտեր Պեն. 15 վայրկյան ժամանակ. Պետք չէ ժամանակ, դուք ունեք պատասխան, խնդրեմ. Պիտեր Պարկեր. Բրավո, ծափահարություններ. Եվ այսպես, ես տեսնում եմ այստեղ, որ երեխաները պատրաստել են եւ վերել են այստեղ շատ հետաքրքիր ինչ որ հուշանվերներ։ Դուք խառնեք, խառնեք։ Ես էլ եմ տեսնում։ Ես խնդրում եմ, որպեսզի Աստղիկը մոտենա մեզ։ Եվ խնդրեմ Աստղիկ ջան, այ օրինակ այս ահա, այսա։ Խնդրեմ Սա երեխաները նաև շատ բազմաշնոր են։ Այո, եւ սա ով է պատրաստել։ 8-րդ դասարանի Արմենուհին։ 8-րդ դասարանի Արմենուհին։ Շատ սիրուն է։ Այստեղ մեր Այբուբենի առաջին երկու տարրերն են, այո։ Ինչպես, ինչպես։ Կապված է մեր նավի եւ մեր թիմի հետ Աստղամանու Գեբինկյան։ Այո, ծափահարություններ։ Սա 8-րդ դասարանի Արմենուհին է։ Անցանք առաջ, հաջորդը խնդրեմ։ Ես գիտեմ մեզ են։ Իսկ սա ով է պատրաստել, խնդրեմ։ Սա պատրաստել է 6-րդ դասարանի Արթուր եւ Արման եղբայրները։ Շատ սիրուն։ Իսկ սա ինչից է պատրաստված։ Պլաստիկ։ Շատ գեղեցիկ է։ Շատ գեղեցիկ է։ Բանը՞ց մեզ եք նվիրում։ Այո։ Ինչ ուզվոր ես դու, ծովա հեն։ Ուզվոր։ Անցնենք առաջ եւ խնդրեմ եւ վերջում ահա այս ծանը, ահա։ Ահա, խնդրեմ, ժամացույց է։ Իսկ այս գեղեցիկ փայտե ժամացույցը պատրաստել է 10-րդ դասարանի Կարենը։ Կարենը, շատ շնորհակալություն նրանց, նրանք շատ բազմաշնոր են, ինչպես որ դուք նշեցիք, ապա եկեք ծափահարենք մեր շնորհալի երեխաներին։ Ահա, շնորհակալություն, սա թող մնա, ինչ էլ ծանր է։ Լավ, դուք խառնում եք, չէ՞, անընդհատ, դուք խառնում եք, չէ՞, դե հիմա net եք։ 1 2 3 4 5 Եվ այսպես շարունակում ենք Կիլիկիա նավի անձնակազմի հետ։ 6 Ծովահենը ձեզ այս պահին կարդալու է հարց։ Շատ դժվար հարց։ Շատ դժվար հարց։ Որ հիվանդության պատճառով է հաճախակի տարապում արջը։ 10 վայրկյան ժամանակ։ Տաս վայրկյանը մոտենում է, մոտեցավ իր ավարտին եւ ձեր պատասխանը քորի պատճառով, որտեվ նրա վրա շատ են բարձանում մրջյուններ եւ ուրիշ ալիչատներ։ Ոչ, ստապում ձեզ հիասթափեցնել, բայց ոչ քորի պատճառով, չէ՞, ռևմատիզմի պատճառով։ Դուք սխալվեցիք, ուստի պետք է գրավեք ձեր տեղը եւ հաջորդ քայլերի ընթացքում պետք է կատարեք 3 ավելորդ քայլ։ Խաղը շարունակում ենք Աստղամանուկ թիմի հետ, խնդրեմ։ 6 6 2 3 4 5 6 Որ դարերին են թվագրվում հայտնի հայկական վիշապագորգերը։ Ա 13-ից 17-րդ, Բ 12-ից 14-րդ, Հ 11-րդ։ 15 վայրկյան ժամանակ։ Որ դարերին են թվագրվում հայտնի հայկական վիշապագորգերը։ Ժամանակը ավարտվեց, խնդրեմ ձեր պատասխանը։ 12-ից 14-րդ դարերում։ Դուք կարծում եք այդպես։ Ուրեմն ասեմ, որ հայտնի հայկական վիշապագորգերը թվագրվում էին 13-րդից 17-րդ դարեր։ Դուք սխալվեցիք, ուստի բաց եք թողնում 1 քայլ։ Խնդրեմ գրավեք ձեր տեղը, խաղը շարունակում ենք Կիլիկիա նավի անձնակազմի հետ։ Խնդրեմ նետեք։ 4 դասական երաժշտություն մեր եթերում։
երաշխությունը ավարտվեց, այո։ Եվ ձեր պատասխանը։ Դա նշանակում է, որ ժամանակը նույնպես ավարտվել է, լսենք պատասխանը, խնդրեմ։ Շտրաուս։ Ոչ։ Վիվալդի։ Ճիշտ պատասխանը Վիվալդի։ Դա նշանակում է, որ դուք պետք է գրավեք ձեր տեղը, բացեք թողնում մեկ քայլ, ձեր տեղը զիջելով իհարկե աստղամանուկ թիմին։ Դափարություններ։ Խնդրեմ, խառնեք։ Մեկ։ Մեկ։ Որ երկրում են արտադրում Volvo մակնիշի ավտոմեքենաները։ Ա։ ԱՄՆ։ Բ։ Բելգիա։ Գ։ Շվեդիա։ 15 վայրկյան ժամանակ։ Ժամանակը սպառվել է, մենք լսում ենք ձեր պատասխանը։ Շվեդիա։ Շվեդիա։ Շվեդ։ Շվեդիա։ Եվ այսպես, ասեմ սիրելի հերոստատիտող, որ խաղի ընթացքում տեղի ունեցել հուշում, բայց գիտեք ինչն է շատ հետաքրքիր եւ մազալու, որ նրանց հուշել են իրենց հակառակորդները, Կիլիկիա նավի անձնակազմը։ Դրա համար ես չեմ համարում, որ նրանք սխալ են պատասխանել։ Դրան հակառակը ես համարում եմ, որ նրանք ճիշտ են պատասխանել։ Եվ իհարկե ասում որ բրավո, ճիշտ պատասխանը դա Շվեդիան է։ Բարո շանակում ենք ձեզ հետ, քանի որ Կիլիկիա նավի անձնակազմը բաց է թողնում մեկ քայլ։ Ով է դեկի մոտ, ով է նավակի, խնդրեմ խառնեք եւ այս պահին եթե դուք գցեք 4 եւ ավելին, առաջինը կհասնեք գանձերի կղզի։ Բայց մինչ գցելը, սիրելի հերոստատիտող եւ սիրելի մեր մասնակիցներ, ասեմ որ գանձերի կղզի հերոստախաղին մասնակցելը, գիտեք ինչ, դա շատ դժվար է, այսինքն մենք ընտրում ենք դպրոցները, դիմում ենք դպրոցներին, ընտրում են դպրոցների տնօրենները, կազմակերպիչները ընտրում են այս մասնակիցներին, եւ ես մասնակիցներին ասեմ, որ կարեւորը դա իհարկե հաղթանակը չէ, այլ մասնակցությունը։ Օրինակ ինձ համար միշտ կարեւորը հաղթանակը։ Ծովային, նորից դու ինձ խանգարում ես, տեսնում ես ես ինչ պոետիկ նախադասություններ եմ ասում։ Լավ է, խնդրեմ, խառնիր, գցիր։ 4 Ես իհարկե շնորհավորում եմ աստղամանուկ թիմին, որը մեզ մոտ եկել է Աջապնյակ համայնքից Բինկյան նավով եւ ներկայացնում է 146 միջնակարգ դպրոցը։ Նրանք առաջինն են հասել գանձերի կղզի եւ իրավունք են վաստակում անցնել երկրորդ փուլ։ Ծափարությունները շանակում են։ Այսեղ եմ հրավիրում նաեւ Կիլիկիա նավի անձնակազմին։ Ծափարությունները շանակում են եւ ես իմ քոնի շնորհակալությունն եմ հայտնում իհարկե Կիլիկիա նավի անձնակազմի այս հետաքրքիր եւ սքանչելի խաղը մեզ հետ անցկացնելու համար եւ ձեզ սիրելի հեռուստադիտող շնորհակալություն եմ հայտնում եւ ասում որ այսօր այսքանը Երկիր մեդիայի եթերում Հեռուստախաղն է։ Հեռուստախաղն է։